թե 60-ականներին Կանադահայ քանդակագործ Արտո Չակմակչյանի Կոմիտաս քանդակը ջարդեցին Խորհրդային Հայաստանում աշխարհահռչակ քանդակագործի արվեստում երաժիշտ Վարդապետի կերպարը հիմնական ներշնչանքի աղբյուրն ու թեման էր։ Տասնյակ քանդակներից բացի 15 տարի առաջ Վարպետը ձևավորել է նաև Վահան Արծրունու Կոմիտաս 10 հայտնություն ալբոմը։ Յուրաքանչյուր բանաստեղծության edge-ը ձևավորել է, այսինքն գրաֆիկական աշխատանքներով կամ տրամադրել է իր արխիվից լուսանկարներ։ Եվ այդպես ծնվեց 2004 թվականի ձայնասկավառակը, վերահրատարակումը և մեր ստեղծագործական այսպես ընկերության սկիզբը։ Համերգի ժամանակ ցուցադրվեցին Կոմիտասյան թեմայով Չակմակչյանի գրաֆիկական աշխատանքները։ Արտո Չակմակչյանի հիշատակի երեկոն արվեստագետների հարգանքի տուրքն է երաժշտության և վարպետի աշխատանքների համադրումի միջոցով։ Թվականին Նյու Յորքում ունկնդրելով Վահան Արծրունու երաժշտությամբ և Կոմիտաս Վարդապետի բանաստեղծություններով ստեղծված շարքը Չակմակչյանն ինքն է ցանկություն հայտնել իր գծանկարներով ձևավորել երգաշարի ալբոմը։ Արդեն ճանաչված քանդակագործ էր, երբ ստիպված եղավ հեռանալ Հայաստանից, թեպետ 1964 թվականին Մոսկվայի խաղաղության կոմիտեի մրցանակաբաշխությանն արժանացել էր առաջին մրցանակի Հիրոսիմա քանդակի համար, սակայն յուրօրինակ արտի ձևերի չակմակչենական էքսպրեսիվ քանդակներ նոտար էին խորհրդային մտածելակերպին։ Երևանում տեղադրված նրա Կոմիտաս քանդակի ոչնչացումից հետո 1975 թվականին Քարի ու Մետաղի մեծ վարպետը բնակություն հաստատեց Կանադայում։ Կոմիտասը կենտրոնական կերպարը եւ էությունն է եղել իր արվեստի եւ միջոցը նաեւ։ Միջոցը փոխակերպումների, այսինքն քանդակագործությանը բնորոշ փոխակերպումներով հաղորդել սեփական ուղերձը, սեփական խոհը, սեփական փիլիսոփայությունը։ Նա իր արվեստով, իր նշանակությամբ եւ էությամբ համահայկական է եւ միջազգային, համամարտկային բոլոր առումներով։ Եվ կարծում եմ, որ այս համերգը պարզապես պետք է ազդարարի լայն իմաստով Արտո Չակմակչյանի ռեպատրիացիան Հայաստան, այսինքն վերադարձը։ Շուրջ 15-ամյա բարեկամությունն է կապել Printinfo հրատարակչության տնօրեն Արամ Մեհրաբյանին եւ մեծ քանդակագործին։ Printinfo-ն հրատարակել է երաժշտական ալբոմը եւ արվեստագետի աշխատանքների պատկերագիրքը։ Մեր բարեկամությունը շուրջ 15 տարի է, եւ ճաշակել եմ Արտոյի զրույցների, այսպես ասած, բերկրանքը ամեն տարբեր հարցերի շուրջ, արվեստաբանական, կյանքի, իր ճակատագրի, և իր խոսքը շատ սիմվոլիկ էր, այսինքն բավականին երկար մտորումների տեղիք էր տալիս, թե հետո ինչպես պիտի վերծաներ, թե ինչ ասեց Արտոն, նույն իր արվեստի մասին, կյանքի, կենսագրության։ Արտո Չակմակչյանի ստեղծագործությունները տեղադրված են Մոնրեալում, աշխարհի մի շարք այլ քաղաքներում, Հայաստանում ոչինչ չի տեղադրվել անգամ անկախությունից հետո։ Որոշ գործեր պահվում են ազգային պատկերասրահում, ժամանակակից արվեստի թանգարանում, արտասահմանյան թանգարաններում ու մասնավոր հավաքածուներում։ Այդ սնամեջությունը, որ Արտոյի քանդակներում առկա է, ինքը լցնելու, այսինքն ճիկ անել ոգեղենացնելու, սա այսպես ասած պատգանն է, եւ այդ տագնապը
Տագնապը տագնապով, բայց նաև արդեն տալիս է լուծում։ Դա վերադարձն է դեպի սկիզբ, դա վերադարձն է դեպի մանկություն։ Մեզ մոտ կանգնած ամենամոտ մանկությունը դա Կոմիտասն է։ Արտո Չակմակչյանին նվիրված համերգին մեծ արվեստագետի հիշատակին Կոմիտասյան շարքը հնչեցրին Նորքի հայորդյաց տան մանկական երգչախումբը, մենակատար Արծվիկ Դեմուրչյանը, Հայաստանի պետական կամերային նվագախումբը և այլ հայտնի երաժիշտներ։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, ձայնագիր։